Մերամուր գործընկերության վկայությունն է Երևանում Բելգիայի ռեզիդենտ դեսպանության բացումը։ Նշել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Բելգիայի թագավորության նորանշանակ դեսպան Էրիկ դը Մուինքի հետ հանդիպմանը։ Մենք բարձր ենք գնահատում Հայաստանի և Բելգիայի միջև արդյունավետ ու կառուցողական երկխոսությունը, ինչպես երկկողմ, այնպես էլ բազմակողմ շրջանակներում, հատկապես Հայաստան-Եվրամիություն գործընկերության համատեքստում։ Մերամուր գործընկերության վկայությունն է Երևանում ռեզիդենտ դեսպանություն բացելու Բելգիայի կառավարության որոշումը, շեշտել է խորհրդարանի ղեկավարը։ Ներկայացնելով Բրնի տեղահանվածներին առնչվող մի շարք մանրամասներ, Ալեն Սիմոնյանը նշել է, որ բելգիացի գործընկերներից աջակցություն է ակնկալում Լեռնային Ղարաբաղի ժողովրդին առաջնահերթ հումանիտար օժանդակության ցուցաբերման, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության սատարման հարցերում։ Հանդիպմանը մտքեր են փոխանակվել նաև Ադրբեջանի հանդեպ թիրախային պատժամիջոցներ սահմանելու անհրաժեշտության շուրջ։ Դեսպանը ընդգծել է տարածաշրջանում կայուն խաղաղություն հաստատելու կարևորությունը, անդրադարձել վերջերս ազգային ժողովի կողմից վավերացված Հռոմի ստատուտի անհրաժեշտությանը։